Նիկոլ Փաշինյան, Ադրբեջանը մաքսիմում կարա ձեր անվտանգության երաշխավորն լինի, քանի որ դուք այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում չեք ներկայացրել հայ ժողովրդի շահերը։ Դուք բացառապես եղել եք Հայաստանում Ադրբեջանի ու Թուրքիայի դեսպաններ։ Դուք կատարել եք նրանց կամքը, նրանց թելադրանքով երկիրը հասցրել է ծանր վիճակին։ Լավ, ոնց կարաք դուք կոչվեք հայ ու ուրանաք այն տղերքին, ովքեր իրենց արյան գնով գնացին հայրենիքը պահելու, ոնց։ Դուք ձեզ հայ զգում եք, ժողովուրդը ձեզ հայ չի համարում, հավատացեք։ Գնացեք գյուղեր դիմափոխված, չգիտեմ, շորերը փոխած, դեմքներիդ մասկա հագած ու տեսեք այն ամենավերջի հայհոյանքներով ոնց են ձեզ դիմավորելու, ձեր անունները լսելուց։ Մարդկանց մեջ վախի մթնոլորտ մտցնելով ձեզ թվում ա, թե դուք կարաք իշխանություն պահեք, լավ, մինչև ամսի 7-ը, բա հետո չեք մտածում, որ հետո այս երկրում դեռ դուք ապրելու եք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։